Okay. Մայիսի 8-ն է Շուշի ազատագրման օրը։ Հայկական Արցախի էջը չփակելու, չփակվելու համար ինչ պետք է անել։ Տնաշենի աղջիկ։ Մի ամբողջ պետության հարց ես տալիս։ Պետքա պայքարել։ Նախ պետքա համոզմունք ու հավատք ունենալ եւ երկրորդ պետքա պայքարել։ Մեր ողջ կյանքը պայքարը։ Ձեր պայքարը անունների հետ են կապում։ Երեք ես չեմ ուզում որ նորից անդրադառնանք, ամեն դեպքում անուններ են հնչել։ Ասում են թեև առաջնորդում է Գարեգին երկրորդը շարժումը, բայց Շահառուն նախկին նախագահներից մեկն է։ Գարեգին երկրորդ չի նախ, ամենայն հայոց հայրապետը։ Խնդրեմ։ Ինչ են ասում հիմա։ Ասում են թեև նա է առաջնորդում Վեհապար հայրապետը, այդուհանդերձ Շահառուն նախագահներից մեկն է։ Վեհապար հայրապետը օրտնել է։ Ասում են ինչ կա, օրտնելու նշանակում է նաև առաջնորդել։ Հիմա ինչ ուզենք ասեն։ Այս մարդիկ այլևս սուտել չեն խոսում, ինչ ուզում ասում են։ Իմիջայլուց երեք մի բան էլ է եղել։ Մի քիչ փոքր է կարծես հասանեմ։ Ոչինչ, ներողություն եմ խնդրում։ Շատ բնական է, չէ՞, մեր եղած չեղածը։ Ուրեմն, մարդիկ, այս մարդիկ սկսել են ոչ թե միայն մեզ սուտ խոսել, խաբել ժողովրդին, այլ սկսել են նաև իրենց խաբել, իրենք իրենց սուտ ասել, իրենց սուտերին հավատալ։ Արդեն այդ փուլն ենք ասել, մեր հետ էլ գործ չունեն, ասենք ժողովրդի հետ գործ չունեն։ Հետևաբար հետ էլ այդ շարքից է, հիմա ինչ ուզում են ասում են, այսինքն դուք ուզում եք, որ բոլոր բանոյին մենք պատասխանենք։ Պատասխան գոնե պարզաբանեք, որ հանրային լայն շրջանակների համար ուծ բան է։ Ինչ պարզաբանեմ, ասենք երբ որ ասում եք իշխանություններ ես, որ չկա, ես ինչ պարզաբանեմ։ Ես ո աստված չեմ, որ չեղած բաների ոչնչից մարդ ստեղծեմ, ասենք ինչ որ բան անեմ։ Ինչ պարզաբանեմ։ Սրբազան հայր, տեղեկություններ ենք ստանում, որ ճնշումներ են սկսվել Մայրաթորի բարձրաստիճան հոգևորականների նկատմամբ, ազգային անվտանգության ծառայություն են հրավիրվում եւ այլն բարբերաբար այսպիսի տեղեկություններ են տարածվում։ Այս ճնշումները նպատակը նախորդն է եւ հնարավոր է այս ճնշումներով կանգնեցնել է շարժումը։ Սովետական շրջաններ են ճնշումներ արել։ Ինչ եղավ սովետի հետ։ Դուք ո՞րց եք։ 87 չեք հասցրել, չէ՞։ Ընթերցել եմ։ Այո։ Իմ անունը գիտեք ինչ է։ Չէ, չէ, հոգևոր անունը Բագրատ։ Բագրատ։ Արքեպիսկոպոս։ Այդ մա այդ բաժինը չեմ ասում։ Ուրեմն 1937 թվական իմ ինչ Գարեգին առաջինն հոգելուց վեհապարն էին ձեռնադրել։ Եվ այդ անունը կնքելը 1937 թվականին ՊԱԿ-ի պետական անվտանգության կոմիտեր են ժամանակ կոչվում, բանտում գնդակահարված եւ անհայտության մեջ թաղված Բագրատ արքեպիսկոպոս Վարդազարյանի անունով եւ իմ եղբոր անունն էլ հոգեվոր Արտակ արքեպիսկոպոս Սմբատյանցի անունով։ Այդքան։ Եվ մյուսներին էլ նույնն է։ Սովետական շրջանն էլ է նույնը արել։ Եթե հիմա էլ ուզում են անել, ոչ բանով չի տարբերվում, բայց ինչ է տապալվեց։ Եկեղեցուն ինչ եղավ։ Ոչ մի բան։ Թվերը մի քիչ նվազեցին, բայց սովետական միություն չկա։ Եվ չի լինելու։ Սրբազան հայր, Շիրակի թեմի առաջնորդ ունեցած միանալու, իսկ մյուս թեմերից արդյոք սպասում եք միանալու են երթին, թե ինչպես։ Դե բոլոր թեմերից էլ կան, հիմա Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը առաջին օրվանից էլ հայտարել է այս մասին։ Բոլոր թեմերից էլ կան, հիմա մեկը պաշտոնապես, մեկը ձևաչափը իրենք են ընտրում, ինչպես անեն, ինչ անեն։ Երեք գերագույն հոգեվոր խորհրդի հայտարարությունը եղել, կարծում եմ շատ դրական իմաստով։ Բնական ընթացքում մենք գնում ենք, այսինքն ամեն օրվա մեր կյանքի պես։ Այս հարցի շրջանակներում Արամ Կաթողիկոսի Պարքև Սրբազանի աջակցության խոսքերը ձեզ համար ինչ են նշանակություն ունենում։ Ես նայեք, ինձ համար
ինձ համարի խնդիր չէ։ Բոլորն էլ հասկանում են, տեսնում են, հատկապես մեր բարձրաստիճան հոգևորականները, մեր հայրերը, մեր ավակները, Արամ Վեապարը, Պարքև Սրբազանը, անշուշտ արդեն ասացինք Վեապար Հայրապետի ողորմությունը ստացած լինելով այս ամբողջ ընթացքը տեղի ունենում։ Բոլորն էլ ինձանից ավելի իմաստուն են, ավելի կյանք են տեսել, ավելի ճանապարհ են անցել, բոլորն էլ գիտեն ճշմարտությունը ինչ է, ապրել են այս բոլոր տառապանքն ու ցավերը, և ինձ հետ ինձ աջակցելու խնդիր չէին։ Իրենք ճշմարտությունը, ապրած ճշմարտությունը բարձրացնել են միշտ, և հիմա առավել ուղղակի լսելի ու սրացածը դարձել։ Սրբազան հայր, ամենից սկսվեց համանազատման այդ գործընթացից, որտավորությունները ասում են միակողմանի զիջում է, իսկ երեկ Նիկոլ Փաշինյան ասում է, որ դա զիջում չէ, մենք շահելու ենք հակառակը դրանից, ինչպես կմեկնաբանենք։ Հաղթելու ենք։ Մեկնաբանած։ Միայն այդքանը։ Այո, էլ ինչ ասեմ։ Շահելու ենք, հաղթելու ենք, լավ ենք լինելու, ապագա կա, հերթական։ Դուք լավ եք, փարքած ձեզ, ապրեք, լավ եք լինելու, կփորձենք, հեսա ինքնեն կփորձենք, կձգտենք, շատ լավ, շնորհակալություն, խնդրեմ, սիրով։ Մայիսին մայրաքաղաքում Սրբազան հայր, արևոտ օրը, լուսավոր, սիրով, արևոտ, ինչ եք ուզում, ժողովուրդ, մենք քայլում ենք, ապրում ենք, մեքենա գնում ենք, գալիս ենք, հա, սա է ասում, 50 հոգի մարդ է հավաքվել, իմիջայելոց, սա ասեմ, թող իրենք էլ իմանան, թե ազգային անվտանգության ծառայությունից, թե ներքին գործերի նախարարությունից, տարբեր օղակներից, մեզ բազմաթիվ ինֆորմացիաներ են գալիս, շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, որ այդքան աջակցում եք, շնորհակալ եմ, որ նաև կանխարգելիչ միջոցների մասին եք խոսում, մեզ տեղեկացնում եք, համապատասխան ժամին ես երևի թե կասեմ նաև, թե ինչ են նախատեսել և տեղի կունենա դա, թե տեղի չի ունենա։ Ձեր անձին է առնչվում։ Ընդհանրապես, կասեմ։ Ուրեմն շնորհակալ եմ, իսկապես բոլոր են ազնիվ հայորդիներին, ովքեր ազգային անվտանգության ծառայության մեջ են գտնվում, իսկապես ազգային անվտանգության ծառայության մեջ, և նաև ոստիկանական ներքին գործերի նախարարության մեջ գտնվող անձինք, ոստիկանական ներքին զորքերի մեջ գտնվող անձինք, ուղղակի ես հիացած եմ ձեր աշխատանքով, շատ ապրեք, շնորհակալություն, որ այդ տեղեկությունները չեմ ասի րոպե առ րոպե, բայց կարևոր ժամերին փոխանցում եք, դա շատ ընտիր է, և նշանակում է, որ այն հոգին, այն լույսը, որ դուք տեսել եք այս մարդկանց մեջ, ձեր հարազատների, քույրերի, եղբայրների, ծնողների, ձեզան շատերի ծնողներն են այստեղ իմիջալուզ, ես ճանաչում եմ շատերին, շատ շնորհակալություն, ապրեք դուք, շարունակեք նույն ձևով, և գիտեմ նաև ինչ ճնշումներով եք անցնում, ինչպես են հազար մի տեսակի գործողություններ փորձում կատարել և այլն, բայց այդուհանդերձ մենք շատ լավ տեղեկացված ենք ամեն ինչի մասին, շնորհակալություն, և այդ ինչից եկավ դա, որ երեք ամբողջ օրը նկարել են, մեկ դրոնով, երկու դրոնով, ծաղրանքով գրել են 50 հոգի մարդ են բան հավաքված, իրենք իրենց մխիթարում են, ասում եմ, չէ, ոչ միայն արդեն լայն հասարակությանն է խաղում, իրենք իրենց էլ են սուտ ասում, ու սկսում են այդ ստերին հավատալ, 50 հոգիով են, դե մի 200 հոգի մարդ են, դե մի 300 հոգի են, շատ չեն, դե ինչ են, ոչինչ, հիմա շարժումը կհավաքվի, կհասնի, ես իմինչ աստիճանի, հետո դանդաղ կմարի կգնա, կմարի, այո, խոստանում եմ, որ կմարի, ստի կյանքը կմարի, երբ որ մարի այդ ժամանակ կմարի, արդյունք է լինի, արդյունք է լինի, հոգուտ հայրենիքի և իպարս աստուծով։ Սորանքոլ ենք, ուղերձ կյանքս կերակ, ուղերձն է, լրագրողները կյանքս կերան։
Ժողով միշտ բամեր ամեն առավոտը այդպես է, չէ՞ հիմա մեզ զրկել եք առավոտվա աղոթքից, ինչ անենք բա։ Նա աստվածաշնչից չի խոսում, քրիստոնեական թեմաներ չի արծարծում։ Ինչ անեմ։ Նստեմ, բարձ աստվածաբանական բաներ ասեմ, ընդհանրապես կախվեն։ Ոգևոր իմաստով կախվեն։ Զարուի ջան, երբ որ մարդ ասելիք չունի, ավել լավա լուր մնա, քան թե ինչ-որ բաներ ասի։ Ասում է, խոսել չգիտեք, չխոսալ էլ չգիտեք։ Այդքան բան։ Ես ինչ մեղ գործելու եմ, ես դրա համար պատասխան տալու եմ։ Ոչ մեկ իրենցից իմ դատավորը չի, սիրելիս։ Ինչ որ գործեմ, դրա պատասխանը պիտի տամ։ Բաց ձեռքերով, պարզ աչքերով, բաց ճակատով։ Իրենք չեն իմ դատավորը, եւ որևէ մեկի դատավորը։ Լավ, սուրգիկից մի բան ասեմ, մի դատեք, որ չդատվեք, այդ լավ գիտեն իրենք։ Գնանք։ Շնորհակալ եմ։ Մի հատ մեգաֆոնը